ծառայությունները ինչպես է գնահատում, կարծես այսպես բոլոր իրենց պահեն համար ուսակցություն ստեղծել ու մտնել քաղաքական կյանք։ Այս նոր սահմանադրությունը, այսինքն կարծում եք ճիշտ ճանապարհի վրա է, փոխենակ ուսակցությունների թիվը կարծես փոստորեն գնալով ավելանում է։ Խոսք օրինակ Վարդան Հոսկանյանի մասին է, ով հայտարարել է, որ պատրաստվում է նոր ուսակցություն։ Ուսակցություն բացել է, ուսակցության մեջ միավորվել է, մարդկանց սուվերեն իրավունքն է, ոչ մի սահմանադրություն իրավունք չունի սահմանափակել նրանց այդ իրավունքը։ Մենք ապրում ենք դեմոկրատական երկրում և ուսակցություն բացելու համար որևէ մեկի թույլատրությունը պետք չի։ Ինչ վերաբերում է Վարդան Հոսկանյանի որոշմանը, դա իրավունքն է իհարկե, դա իրավունք ունի ստեղծել նոր կուսակցություն, ուրիշ բան, թե ինչը պետք ակնկալել այդ կուսակցությունից, դա ավել լավ է իրենից հարցնեք, թե ոնց են ատեսնում այդ զարգացումները և կհասնի արդյոք հաջողության հաջորդ ընտրությունների ժամանակ ինքը պետք է գնահատի, իմ գնահատականով չի հասնի։ Պարոն Բադեյան, Վարդան Հոսկանյանն ասել է, որ մարտի 1-ը բացահայտումը պետք է լինի իր կուսակցության օրակարգում, ՀՀԿ-ն կոնկրետ իշխանություններ այս առումով մտավախություններ չունեն։ Բացարձակապես, որովհետև ՀՀԿ-ն ինքը հետամուտ է, լսել եք նախագահի ելույթները մի քանի անգամ, ինքը հետամուտ է մարտի 1-ի դեպքերի բացահայտման, մեղավորների հայտնաբերման, նրանց պատժի հարցերին։ Իհարկե դա բխում է նաև ՀՀԿ-ի շահերից։ Ուրեմն կուսակցությունը հասնում է հաջողությունների ընտրությունների ժամանակ, երբ որ ունի լայն հենարան, երբ որ հասարակության մեջ նա ունի կողմնակիցներ։ Չեմ կարծում, որ Վարդան Հոսկանյանին կհաջողվի մեկ տարվա մեջ ստեղծել այդպիսի մեծ զանգված, որը որոշիչ դեր կունենա ընտրությունների ժամանակ։ Ինչե՞ք դուք դրա մեջ անպայման նեգատիվ բան դնում։ Մարդկանց իրավունքն է, իրավունք ունեն և դաշինքների մեջ ձևավորվեն, իրավունք ունեն մրցակցեն, նշանակովի չի։ Դուք ես զարմանում եմ, որ այդպիսի հարցեր եք տալիս։ Իհարկե տարբեր կուսակցությունները իրար մրցակից են միշտ, այլապես ինչի էին տարբեր կուսակցությունները ստեղծում։ Պարոն Բադեյան, ասեցիք մարտի 1-ի բացահայտման համար իշխանությունը եւս քայլեր է ձեռնարկում, օրինակ միջև հիմա ինչ է եղել, հայտնի չէ, թե ով է եղել մարտի 1-ի պատվիրատուն, գոնե ապացուցված կերպով։ Դու գիտեք, որ ազգային ժողովում Սերժ Սարգսյանին, Ռոբերտ Քոչեյանին, դա գիտեք ինչ, վատ եղանակի մեջ են մեղադրում երկրի նախագահին, միշտ երկրի նախագահ բոլոր հարցերում չգիտես ինչի մեղավոր է դառնում։ Միգուցե դա ոչ թե միգուցե, այլ հաստատ դա գալիս է նրանից, որ միջ այժմ գործող իշխանության մոդելը, համակարգը կենտրոնացված էր մեկ մարդու շուրջ, որը պատասխանատու էր ամեն ինչի համար և ուներ ամենամեծ լիազորությունները։ Այս նոր սահմանադրությունը կոչված է լուծելու նաև այդ հարցերը, այսինքն անձակենտրոն պետք է չլինի իշխանությունը, քաղաքական ուժերի պատասխանատվության խնդիր պետք է լինի կուսակցությունների։ Սա է։ Պարոն Բալդյան, իսկ այս կուսակցությունները, պարոն Հոսկանյանի կուսակցությունը բացելով, մեզ քաղաքականությունը վերադառնում Ռոբերտ Քոչեյանին, ինչի հետևանքով բերակարծիքն է հնչում, որ հանրապետական կուսակցությունը կպարակտվի, քանի որ հանրապետական կուսակցությունը մենք Քոչեյանին։ Դա ձեր կարծիքն է։ Իսկ ում կարծիքն է։ Տարբեր քաղաքագետների վերլուծաբանում։ Ինչի պետք է պարակտվի։ Որտեղ Քոչեյանական թևը ևս ներառված է եղել ու նշանակում։ Քոչեյանը մեծ հաշվով քաղաքականությունից երբեք չի էլ հեռացել։ Ուրիշ բան, որ նա պուբլիկ ոնց էր հայերեն, հրապարակային ելույթները քիչ է ունեցել, հրապարակային քաղաքականությամբ քիչ է զբաղվել, բայց երկրի նախագահ երբեք չի կարող քաղաքականությունից դուրս մնալ։ Դա էլ իր իրավունքն է, կարող է ձևավորել կուսակցություն, կամ այդ Վարդան Հոսկանյանի կուսակցությունը ասում են, թե ինչ-որ կապ պետք ունենա, ես չգիտեմ, ես չեմ էլ կարող իմանալ իրենք իրար մեջ ինչ են խոսել։ Եվ դրան էլ շատ սառնասիրտ ու հանգիստ են վերաբերվում, այնպես ինչպես ամբողջ հանրապետական կուսակցությունը։ Խոսել նրա մասին, որ հանրապետական կուսակցությունում կան ինչ-որ թևեր, Քոչարյանա մեծ, Սարգսյանա մեծ, չգիտեմ այլ ինչա մեծ, դա միգուցե ուրիշների ցանկությունն է, բայց այդպիսի բան չկա։
Պարոն Բադեյան, դուք որտեղ եք տեսնում Սերժ Սարգսյանին 2018 թվականից հետո? Ես Սերժ Սարգսյանին տեսնում եմ լիդեր հանրապետական կուսակցության, կարծում եմ, որ հանրապետական կուսակցությունը կհաղթի ընտրությունների ժամանակ, իսկ կոնկրետ ինչ պաշտոն կզբաղեցնի, դա այդքան էլ կարևոր չէ, թե որ շենքում նա կնստի։